Bonjour à tous, Բարև բոլորին, j'espère que vous allez bien. հուսամ որ բոլորդ լավ եք։ Ça me fait plaisir de vous retrouver ce matin. Շատ ուրախ եմ ձեզ նորից տեսնելու եկեղեցում։ Et pour cette matinée, j'aimerais revenir un petit peu sur la prédication de la semaine dernière. Ես կցանկանամ վերադառնամ իմ ասացների վրա, անցած շաբաթ։ Pour ceux qui étaient là la semaine dernière, le sujet de la prédication du pasteur Emmanuel, c'était « Je suis chrétien, mais je n'ai pas l'amour ». Այն մարդիկ, որ ներկային անցած շաբաթ, Էմանուել մեզ բացատրեց այն նյութը, ես քրիստոնյա եմ, բայց Je n'ai pas l'amour. ես քրիստոնյա եմ, բայց ես սերը չունեմ։ Je suis chrétien, mais je n'ai pas la joie. Ես քրիստոնյա եմ, բայց երջանկություն չունեմ։ Je suis chrétien, mais je n'ai pas la paix. Ես քրիստոնյա եմ, բայց խաղաղություն չունեմ։ Et c'est vrai que ça peut nous interpeller, ce genre de message-là. Եվ այսպիսի նյութը մեզ կարող է հետաքրքրացնել, Parce que je connais aucun chrétien qui n'ait jamais eu un moment dans sa vie où il a pu être déstabilisé. ես քանի որ ես չեմ ճանաչում քրիստոնյաներ, որ իրենց կյանքի մեջ դժվարություններ չեն հանդիպել, Où il s'est trouvé un moment où il manquait d'amour, կամ չեմ հանդիպել այն քրիստոնյաներ, որ քիչ սեր են ստացել, où sa paix a été troublée, կամ իրենց խաղաղությունը կորցրել են, ou encore où s'il a perdu la joie. կամ նույնիսկ կորցրել են իրենց երջանկությունը։ Alors ce matin, j'aimerais vous partager un passage que j'ai pu lire cette semaine. Այս առավոտ ես կցանկանամ ձեզ հետ ձեզ համար կարդալ մեկ հատված Il s'agit de l'épître de Paul aux Philippiens, Ֆիլիպեցիներ chapitre 2, des versets 1 à 11. Ֆիլիպեցիներ գլուխ 2 de 1 1 à à 11 11. մեկից 11 Philippiens, chapitre 2, versets 1 à 11. Ֆիլիպեցիներ 2 մեկից 11 Je vais commencer par vous lire d'abord les deux premiers versets. Ես կսկսեմ կարդալ առաջի եւ երկրորդ հատվածները եւ կխնդրեմ ձեզ հայերենով դուք կարդաք։ Les deux premiers versets disent ceci. Votre union avec le Christ vous donne-t-elle du courage? Son amour vous apporte-t-il du réconfort? Êtes-vous en communion avec le Saint-Esprit? Avez-vous de l'affection et de la bonté les uns pour les autres? Alors rendez-moi parfaitement heureux en vous mettant d'accord, en ayant un même amour, en étant unis de cœur et d'intention. Donc là, on peut voir dans ces deux premiers versets que l'apôtre Paul énumère les qualités d'un chrétien. Մենք այս հատվածում կտեսնենք Պողոսը ներկայացնում է մեզ այն հատկությունները, որ քրիստոնյա կարող է ունենալ։ Et ce sont les qualités que devrait avoir un chrétien. Եվ այդ հատկությունները պետք է քրիստոնյա մարդ ունենա։ La première, c'est qu'un chrétien ne devrait pas céder à la peur. Առաջինը այն է, որ քրիստոնյան պետք չէ չհանձնվել դժվարության։ Et Paul rappelle ceci, l'union avec Jésus-Christ devrait nous donner le courage. Եվ Պետրոսը մեզ հիշեցնում է, որ երբ որ մենք Աստծո հետ ենք, մենք ուժ ենք ունենում։ La deuxième qualité, c'est celle de ne pas céder ni à la tristesse ni au désespoir. Երկրորդ հատկությունը այն է, որ մենք պետք է չհանձնվենք հուսահատության։ Et Paul rappelle que c'est l'amour que Jésus nous donne qui devrait nous donner du réconfort. Եվ Պողոսը մեզ հիշեցնում է, որ մենք ստանում ենք Աստծո կողմից այդ սերը եւ դա մեզ կարող է փրկել։ Et la troisième qualité, c'est celle de ne pas être égoïste. Եվ երրորդ հատկությունը այն է, որ պետք է չլինենք եսասեր։ De ne pas penser que à soi, mais aussi rechercher l'amour envers ses frères et sœurs. Ոչ միայն մտածենք մեր մասին, այլ կարողանանք տալ այդ սերը մեր այն մարդկանց։
et de ne pas être une personne qui est source de conflit pour son prochain. Եվ այն մարդը չլինենք, որը խնդիրներ ստեղծենք մեկ ուրիշի համար հանդեպ։ De ne pas chercher à se quereller, à toujours chercher les problèmes. Այն մարդը չլինենք, որ անդադ փորձենք խնդիրներ ստեղծել։ Et Paul nous montre que toutes ces qualités-là, elles sont acquises grâce à la communion avec le Saint-Esprit. Եվ Պողոսը մեզ ցույց է տալիս, որ այս բոլոր հատկությունները գալիս են Սուրբ Հոգու հաղորդակցությունից։ Et en fait, c'est là la clé qui donne toutes ces qualités aux chrétiens. Եվ այս ամենը, որ ձեզ ներկայացրեցի, այդ ամեն ինչը մեզ այդ հատկությունն է տալիս։ Si le Saint-Esprit n'agissait pas en nous, alors il ne serait pas possible pour nous d'avoir toutes ces qualités-là. Եթե Սուրբ Հոգին մեր մեջ չգործեր, մենք չենք կարողանալու ունենալ այդ ամեն հատկությունները։ Et si nous n'avons pas cette communion avec le Saint-Esprit, alors ce dernier ne pourrait pas agir en nous. Եվ եթե մենք չունենայինք այդ հաղորդակցությունը Սուրբ Հոգու հետ, մենք չենք կարողանալու ունենալ այդ հատկությունները։ Et en réalité, c'est grâce au Saint-Esprit que nous sommes unis à Jésus-Christ. Եվ այդ Սուրբ Հոգին է, որ մեզ միացնում է Հիսուսին։ Et du coup, on peut se poser la question, mais pourquoi nous, en tant que chrétiens, il peut nous arriver de perdre toutes ces qualités-là? Եվ որպես քրիստոնյա մենք կարող ենք հասկանալ եւ կարող ենք մտածել, թե ինչպես է հնարավոր, որ մենք կորցնենք այդ հատկությունները։ C'est vrai, nous sommes chrétiens, nous avons accepté Jésus-Christ dans notre vie, et c'est le Saint-Esprit qui est venu en nous pour opérer cette conversion-là. Իհարկե մենք քրիստոնյա ենք եւ այդ Սուրբ Հոգին ենք մենք ստացել մեր մեջ, որպեսզի մենք կարողանանք այդ միացությունը կարողանանք Աստծո հետ ձեռք բերել։ Du coup, on est unis à Jésus-Christ, on devrait avoir ces qualités-là en permanence. Եթե մենք կարողացել ենք Աստծուն միանանք, մենք այդ հատկությունները պետք է ձեռք բերել։ Et pourtant, on se rend compte qu'il nous arrive de perdre ces qualités par moment. Բայց մենք կտեսնենք, որ հնարավոր է երբեմն կորցնենք այդ բոլոր հատկությունները։ Et du coup, la question, c'est pourquoi est-ce qu'il nous arrive de perdre ces qualités-là? Եվ հարցը հետեւյալն է, թե ինչպես է հնարավոր, որ մենք կորցնենք այդ հատկությունները։ En réalité, l'union que l'on a avec Jésus-Christ, c'est pas quelque chose qu'on a une bonne fois pour toutes. Իսկապես այդ կապը, որ մենք ունենք Հիսուսի հետ, ընդմիշտ չէ։ C'est quelque chose qui s'entretient. Այդ կապը, որ ունենք, այդ կապը, որ ունենք, պետք է մենք շարունակել պահել, պահպանել։ C'est quelque chose qu'on doit travailler pour la développer et aussi surtout pour la maintenir. Պետք է մենք այդ կապի վրա աշխատել, որպեսզի կարողանանք պահպանել։ Et Paul va nous donner un exemple, ça va être celui de Jésus-Christ. Եվ Պողոսը օրինակ է տալու, Հիսուսի օրինակը։ Et cet exemple-là, il va l'illustrer des versets 5 à 11. Եվ այդ օրինակը մենք կտեսնենք, Toujours Philippiens 2. մենք այդ օրինակը կտեսնենք Ֆիլիպեցիների մեջ, Je vais vous lire Philippiens 2, des versets 5 à 11. Ֆիլիպեցիներ գլուխ 2:5-ից 11։ Comportez-vous entre vous comme on le fait quand on connaît Jésus-Christ. Il possédait depuis toujours la condition divine, mais il n'a pas voulu demeurer de force l'égale de Dieu. Au contraire, il a de lui-même renoncé à tout ce qu'il avait et il a pris la condition de serviteur. Il est devenu homme parmi les hommes, il a été reconnu comme homme, il a choisi de vivre dans l'humilité et s'est montré obéissant jusqu'à la mort sur la croix. C'est pourquoi Dieu l'a élevé à la plus haute place et il lui a donné le nom supérieur à tout autre nom. Il a voulu que, pour honorer le nom de Jésus, tous les êtres vivants dans les cieux, sur la terre et sous la terre se mettent à genoux et que tous proclament la gloire de Dieu le Père, Jésus-Christ est Seigneur. Et là, on voit une chose importante au sujet de Jésus que Paul va énoncer. Եվ այստեղ կտեսնենք շատ կարևոր
բան, որը Պետրոսը կցույցաբերե Հիսուսի դեմ։ C'est que lorsque Jésus est descendu sur terre, il a totalement abandonné sa condition divine. Երբ որ Հիսուսը եկավ աշխարհ, նա թողեց իր ետև այդ աստվածային զորությունը։ Et en fait, lorsque Jésus était sur terre, il était 100% un homme. Իսկ երբ որ Հիսուս եկավ աշխարհ, ինքը 100% մարդ էր։ C'était un homme comme vous et moi. Այն մարդներ ինչպես ես եւ դու։ Et pourtant, on a vu Jésus au cours de sa vie opérer de très grands miracles. Եվ մենք տեսել ենք Հիսուսին այն հրաշքները, որ կատարել է։ Il a pu guérir des malades. Նա կարողացել է հիվանդներին բժշկել։ Il a même été jusqu'à ressusciter les morts. Նույնիսկ մահացած մարդկանց կարողացել է վերակենդանացնել։ Il a chassé des démons. Նա նույնիսկ չար հոգիներին հանել է Il a également prophétisé. եւ մարգարություն է արել։ Alors la question qu'on peut se demander, c'est si Jésus était un homme comme les autres, comment il a pu accomplir tout ça? Մենք կարող ենք հետեւյալ հարց տալ, եթե Հիսուս մարդը ինչպես է կարողացել այդ հրաշքները կատարել։ D'où lui venait ce pouvoir qui lui permettait d'accomplir de si grandes choses? Եվ այդ զորությունը որտեղից էր գալիս։ Et du coup, mon hypothèse à moi, c'est que si Jésus était un homme à 100%, alors logiquement, il devait avoir perdu son pouvoir divin. Ինձ համար եթե Հիսուսը 100% մարդ էր, պետք է նա կորցներ այդ զորությունը, այդ աստվածային զորությունը։ Et en réalité, toute l'autorité qu'il avait, tout son pouvoir lui venait de Dieu. Բայց իրականապես այդ հերինակությունը, որ ուներ, այդ ամեն ինչը գալիս էր Աստծուց։ C'est Dieu qui lui accordait ce pouvoir-là. Այդ զորությունը Աստված էր իրեն տալիս։ Et en fait, c'est grâce à l'union entre Jésus et Dieu qu'il pouvait accomplir autant de choses. Եվ այդ կապը, որ կար Հիսուսի եւ Աստծո հետ, դա էր միջոցը, որպեսզի Հիսուս կարողանում էր այդ հրաշքները կատարել։ Et c'est justement parce que Jésus passait beaucoup de temps dans la prière, Jésus restait des jours, des heures entières à rechercher Dieu. Եվ մենք կտեսնենք, որ Հիսուս երկար ժամանակ աղոթքի մեջ է լինում եւ փնտրում էր, ցանկություն ուներ փնտրել Աստծուն։ Et grâce justement à tout ce temps que Jésus passait à prier, il pouvait accomplir des choses que personne d'autre ne pouvait. Եվ այդ աղոթքներով ինքը կարողանում էր կատարել նենց բաներ, որը ոչ ոք չէր կարողանում։ Il arrivait même à chasser des esprits mauvais que personne d'autre n'arrivait à chasser. Ինչպես ասեցինք, նա կարողանում էր չար հոգիներին հանել, բայց կտեսնենք մնացածը չէին կարողանում նույն բանը անել։ Et d'ailleurs, lorsque ses disciples lui demandaient comment est-ce qu'il a réussi à chasser un tel esprit, Եվ երբ որ իր աշակերտները հարցնում էին ինչպես ես կարողանում այդ ամեն ինչը անել, dans Marc chapitre 9, verset 29, մենք կտեսնենք Մարկոս 9 գլուխ 14-ից 29 Jésus va leur dire que c'est par le jeûne et la prière que l'on peut chasser ce genre d'esprit. Հիսուսը նրանց պատասխանում է, որ ծոմ պահելով եւ աղոթքով կարող են նրանք չար հոգիներին հանել։ Et du coup, on peut se poser la question, si Jésus, en étant 100% humain, a réussi à faire toutes ces choses-là, est-ce que nous, ce serait possible? Մեկ ուրիշ հարց, եթե Հիսուս 100% մարդ էր եւ կարողանում էր այդ ամեն հրաշքները կատարել, մենք էլ ենք մարդ, կարող ենք այդ հրաշքները կատարել։ Bien, potentiellement, si on avait eu la vie de prière qu'avait eu Jésus, on aurait pu faire ce qu'il a fait. Եթե մենք Հիսուսի նման այդքան ժամանակ վերցնենք աղոթելու, հնարավոր է, որ մենք է կարողանայինք այդ հրաշքները կատարել։ Dans l'évangile selon Jean, chapitre 14, verset 12, Jésus va dire la chose suivante. Հովանես գլուխ 14-12
կտեսնենք Հովանեսը ինչ կասե։ Celui qui croit en moi fera aussi les œuvres que je fais, et il en fera de plus grandes. Այն ով հավատում է ինձ կարող է մեծ գործեր անել։ Mais on peut quand même se poser la question, mais pourquoi est-ce que Jésus arrive à faire d'aussi grandes choses et comment il a réussi à être parfait sans aucun péché, malgré le fait qu'il était un être humain comme nous? Մենք կարող ենք մեկ ուրիշ հարցի շուրջ կենտրոնանալ Հիսուս ինչպես մարդ ոնց է կարողացել նա այդ հրաշքները կատարել եւ կատարյալ լինել մարդ լինելով։ Alors on peut se dire que malgré le fait que Jésus était un être humain, il est resté le Fils de Dieu. Մենք հիշենք, որ Հիսուս ինչպես մարդ, բայց նա Աստծո որդին էր։ Ça veut dire que depuis le début, il connaissait déjà Dieu. Ինքը սկզբից ինքը գիտեր, որ կապված է Աստծո հետ։ Et comme il avait une connaissance parfaite du Père, même en tant qu'être humain, il savait ce qu'il fallait faire pour rester uni à Dieu. Եվ նա շատ լավ ճանաչում էր Աստծուն եւ գիտեր ինչպես անել, որպեսզի այդ կապը պահպանել Աստծո հետ։ Et il a fait tout ce qu'il fallait faire depuis le début jusqu'à la fin de sa vie. Եվ նա կատարեց Աստծո կամքը սկզբից մինչև վերջ։ On peut aussi se dire que Jésus a fait ce qu'aucun autre homme n'a pu faire. Մենք կարող ենք նշել, որ Հիսուս այն բաներ է արել, որը ոչ ոք չի կարողացել անել այս աշխարհի վրա։ Du moins avant lui. Նույնիսկ Իրանից առաջ C'était d'être uni au Père directement. Այդ կապը ուներ ինքը միանգամից Աստծո հետ։ Jésus a bien dit, nul ne vient au Père que par moi. Եվ Աստված կասե Հիսուս Nul ne vient au Père que par moi. Եվ ոչ ոք չի կարողանալու գա Աստծո մոտ միայն ինձ անցնելով։ Ce qui veut dire que avant lui, c'était pas trop possible de venir directement à Dieu. Պետք է մենք հասկանանք այս հատվածը, որ մենք չենք կարողանալու գնալ միանգամից Աստծո մոտ առանց անցնելու Հիսուսով։ Vous savez, le problème, c'est que pour nous, c'est pas toujours facile justement de venir au Père. Մեզ համար շատ հեշտ չէ միանգամից կապվել Աստծո հետ։ Le problème, c'est que des fois, lorsque tout va bien dans notre vie, ou lorsqu'il y a un espoir que les choses aillent bien, Երբեմն երբ որ հույս կա եւ ամեն ինչ շատ լավ կանցնի մեր կյանքում, alors c'est là qu'on se met à chercher Dieu de toutes nos forces. եւ այդ ժամանակ մենք ցանկություն ենք ունենում Աստծուն փնտրել։ Lorsqu'on voit une opportunité, Երբ որ տեսնում ենք մեկ շանս, c'est là qu'on se met à prier Dieu pour demander quel est le chemin qu'on doit emprunter. մենք այդ ժամանակ աղոթում ենք եւ Աստծուն խնդրում ենք, որպեսզի նա ցույց տա, թե որ ճանապարհը պետք է մենք ընտրենք։ C'est là qu'on demande à Dieu quelle est sa volonté pour notre vie. Եվ այդ ժամանակ մենք հարցնում ենք որն է իր կամքը մեր կյանքի համար։ Mais là où ça devient compliqué, c'est lorsqu'il n'y a plus d'espoir. Բայց դժվարությունը գալիս է, երբ որ մենք հույս չենք ունենում։ C'est lorsqu'on ne voit plus aucun chemin de nulle part. Երբ որ մենք ուրիշ ճանապարհ չենք տեսնում։ Là, on commence à perdre la foi. Եվ այդ ժամանակ մենք կորցնում ենք հավատքը On se décourage et on perd nos forces. եւ մենք թուլանում ենք եւ կորցնում ենք մեր բոլոր ուժերը։ Et du coup, on commence à arrêter de chercher Dieu. Եվ այդ ժամանակ մենք էլ ցանկություն չենք ունենում փնտրել Աստծուն։ Et parfois, on peut avoir cette idée-là de se dire, mais pourtant, on a fait tout ce qu'il fallait. Բայց այդ ժամանակ մենք մտածում ենք եւ ասում ենք, որ ամեն ինչ կատարել ենք։ On a cherché Dieu. Մենք Աստծուն փնտրել ենք, On a même été bénis par Dieu. նույնիսկ օրհնված ենք եղել Աստծո կողմից։ Et pourtant, malgré tout ça, il est arrivé un moment dans notre vie Բայց նույնիսկ այդ ամեն որ կատարել ենք, ժամանակ է գալիս մեր կյանքում, où on a été blessé, որ մենք տխրության մեջ ենք եղել, où on a été mis à terre. մենք կորցրել ենք մեր ուժերը
et où on a perdu espoir. եւ հույս են կորցրել։ Et à ce moment-là, on a pu se dire, mais pourquoi est-ce que ça m'arrive alors que j'ai fait tout ce qu'il fallait? Եվ այդ ժամանակ մենք կարող ենք մտածել եւ ասել ինչու է այս ամենը ինձ մոտ գալիս, քանի որ ես ամեն ինչ ճիշտ եմ կատարել։ Et on peut même parfois être tenté de se dire, mais alors ça aura servi à quoi d'avoir fait tout ça? Եվ հնարավոր է որ մտածենք եւ ասենք թե ինչու այս ամենը ես կատարեցի։ Dans ce cas-là, ça sert à quoi de persévérer si finalement il nous arrive quand même des mauvaises choses et on finit par perdre espoir? Իսկ եւ ինչու այդ ամեն ջանքը մենք կատարենք, եթե ժամանակ է գալիս, որ մենք կորցնում ենք հավատք եւ հույս։ Mais le problème, c'est que c'est justement dans les moments les plus difficiles qu'on a besoin de Dieu. Բայց իրականապես մենք դժվարության ժամանակ ենք ավելի շատ Աստծո ուժը մեզ պետք է։ Certes, Dieu veut qu'on le cherche lorsque on a une opportunité, lorsqu'on a un chemin à emprunter. Այո, Աստված ցանկանում է որ նրան փնտրենք, երբ որ մենք ցանկանում ենք ճանապարհ ընկնել։ Dieu veut voir si on va chercher à le consulter d'abord ou si au contraire on va chercher notre propre volonté. Եվ այդ ժամանակ Աստված կտեսնե, եթե մենք կցանկանանք իրեն մոտ վերադառնալ եւ հարցնենք իր կամքը, թե մենք միայն մեր ճանապարհը վերցնենք առանց Աստծուն հարցնելու։ Mais Dieu attend aussi de nous qu'on le cherche justement lorsqu'il n'y a plus d'espoir. Բայց Աստված սպասում է որ նրա մոտ վերադառնանք, երբ որ մենք հույս չենք ունենում էլ։ Dieu attend qu'on le cherche lorsqu'on ne voit plus aucune opportunité, lorsqu'on ne voit plus aucun chemin. Եվ Աստված սպասում է մենք վերադառնանք իր մոտ, երբ որ մենք ոչ մի ճանապարհ չունենք։ Parce que Dieu ne nous a jamais promis que tant qu'on le cherche, tout ira bien dans notre vie. Բայց Աստված մեզ խոստացել է, երբ որ մենք նրան կփնտրենք, ամեն ինչ լավ չի լինելու, բայց դժվարություններով կանցնենք։ Mais ce que Dieu veut, c'est que même si on est dans les moments les plus difficiles, Բայց Աստված կցանկանա նույնիսկ դժվարության ժամանակ մենք նրան փնտրենք։ tant qu'on est avec lui, alors on arrivera à tenir. Եվ երբ որ նրա հետ ենք, մենք կարող ենք ամեն ինչ հաղթահարել։ Et ça rejoint un peu ce passage de Paul, justement dans Philippiens chapitre 2, le premier verset. Եվ կվերադառնանք Ֆիլիպեցի 2 գլուխ 2 առաջի։ Où Paul dit ceci: Votre union avec le Christ vous donne-t-elle du courage? Son amour vous apporte-t-il du réconfort? Êtes-vous en communion avec le Saint-Esprit? Avez-vous de l'affection et de la bonté les uns pour les autres? Et en fait, Paul demande ça par rapport aux épreuves que peuvent vivre justement les personnes qui sont dans l'Église. Եվ Պետրոս այս հատվածում այս խոսքերն է ասում ցույց տալու որ մարդիկ կարող են այդ դժվարությունների մեջով անցնել։ Parce que les chrétiens de l'époque pouvaient passer par des moments difficiles. Քանի որ այդ ժամանակ նույնիսկ քրիստոնյաները կարող էին դժվարության մեջ գտնվեին։ Autant ça pouvait être des persécutions par rapport aux Juifs, parce que ces derniers s'éloignaient des traditions. Հնարավոր կլիներ որ հալածանքների միջով անցնեն քրիստոնյաները։ Ou alors ça pouvait être des persécutions par rapport au peuple d'où ils venaient, parce qu'ils importaient une religion qui était différente. Կամ հալածանքներ քրիստոնյաների հանդեպ, քանի որ նրանք տարբերվում են ուրիշներից։ Ou alors ça pouvait être même des tensions à l'intérieur de l'Église. Նույնիսկ եկեղեցիների մեջ հնարավոր է այդ դժվարությունը լիներ։ Parce que ça pouvait être des personnes qui étaient nouvellement converties et qui pouvaient subir des attaques. Եվ հնարավոր է որ մարդիկ որ նոր էին Աստծուն մոտենում, նրանց վիրավորեին։ Et Paul encourageait sans cesse ces églises-là à rester attachées à Jésus-Christ. Եվ Պետրոս իր խոսքերով ցույց է տալիս, որ պետք է մարդիկ շարունակեն Աստծո հետ այդ կապը պահպանեն,
այդ եկեղեցիների մեջ։ Parce que Paul aussi a connu des moments de désespoir où même sa vie était vraiment en danger. Քանի որ Պետրոսը ինքն էլ դժվարության մեջ է գտնվել, Paul a lui aussi été enfermé, emprisonné. նա բանտարկվել է եւ շատ դժվար ճանապարհով է անցել։ Et on peut voir ces exemples-là de plein de disciples. Pierre, par exemple, qui a été emprisonné. Եվ մենք կտեսնենք մնացած աշակերտները, որ բանտարկվել են, Jean, qui lui a été exilé. օրինակ Հովանես, Étienne, qui lui a été lapidé. Էթիենը, Et ces personnes-là, ce qu'on remarquait, c'est que dans les moments les plus difficiles, ils priaient Dieu. եւ կտեսնենք, որ այս բոլոր մարդիկ դժվարության ժամանակ շարունակել են Աստծուն աղոթել։ Parfois même, ils chantaient des louanges. Նույնիսկ կերկեին, կփարաբանեին։ Ils étaient dans la joie, Նրանք երջանկության մեջ էին։ alors qu'ils étaient dans les pires situations possibles. Դժվարության մեջ էին, բայց նրանք կշարունակեն աղոթեն, փարաբանեին։ Et même si pour nous, ça nous paraît totalement inconcevable, Մեզ համար կարող է թվալ անհավատալի, je pense que ce sont des exemples qu'on devrait chercher à suivre. բայց նրանք այն օրինակներն են, որ մենք պետք է փնտրենք եւ իրենց նման շարունակենք։ Et pour conclure, j'aimerais dire que ça peut arriver à n'importe qui de perdre espoir. Եվ վերջացնելուց առաջ կցանկանամ ձեզ ասեմ, որ ամեն մեկս կարող ենք անցնել այդ դժվար ճանապարհով եւ կորցնենք հույս, Ça peut arriver à n'importe qui de perdre même la foi. նույնիսկ կարող ենք կորցնել մեր հավատքը, Mais il ne faut pas rester indéfiniment dans cet état-là. բայց ամենակարևորը այն է, որ մենք պետք է չմնանք այդ ընթացքի մեջ, այլ մենք պետք է ձեր կարողանանք փոխել ամեն ինչ։ À un moment, il faut chercher à s'en sortir et chercher Dieu. Եվ այդ փոփոխությունը կարող է տեղի ունենալ, երբ որ մենք սկսենք փնտրել Աստծուն։ Et même si ce n'est pas possible par nos propres forces, il faut au moins essayer. Եթե մենք չենք կարողանալու մեր ուժով դուրս գալ այդ դժվարությունից, մենք պետք է նույնիսկ շարունակել փնտրել Աստծուն։ Paul dit bien, toujours dans l'Épître aux Philippiens, chapitre 2, verset 13, Պետրոսը շարունակում է ասել Փիլիպեցիների մեջ. Car Dieu agit parmi vous, il vous rend capable de vouloir et de réaliser ce qui est conforme à son propre plan. Du coup, je vous invite à prier pour justement rechercher Dieu même dans les moments difficiles. Ես ես կհրավիրեմ աղոթել դժվարության, նույնիսկ դժվարության ժամանակ փնտրել Աստծուն։ Prions. Nous allons աղոթենք։ Seigneur, je te rends grâce pour ta parole. Je te prie vraiment que tu puisses nous donner la force de toujours regarder à toi, que tu puisses nous apprendre à toujours te rechercher, même dans les moments où nous n'avons pas forcément envie, Seigneur. Comme l'a dit David dans les psaumes, je lève les yeux vers les montagnes d'où me viendra le secours. Le secours me vient de toi qui as créé la terre et les cieux. Alors Seigneur, je t'en prie, apprends-nous à lever les yeux vers les montagnes. Seigneur, apprends-nous à rechercher le secours auprès de toi. Même quand la situation semble désespérée, même lorsqu'il n'y a plus d'espoir, même lorsque nous n'avons plus aucune force, Seigneur. Viens renouveler notre foi, Seigneur, que nous puissions croire que même dans les moments les plus difficiles, si nous sommes attachés à toi, si nous restons unis à toi, alors nous pouvons traverser même les épreuves les plus difficiles. Je t'en prie, Seigneur, viens restaurer les cœurs qui sont brisés, viens restaurer les gens qui n'ont plus de force. Seigneur, renouvelle nos forces. Je te prie dans le nom de Jésus-Christ. Amen. Amen.
Ah, Artyom, tu voudrais bien prier en arménien? Եթե հնարավոր է կարող եք աղոթել հայերենով։ Ոչ, Արտուրը։ Այո, եկեք։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզանից Տեր, որ դու մեր Աստվածն ես։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստված ես, որ դու ամեն ինչը մի կողմ ես դրել եւ մեզ ընտրել ես եւ ամեն ինչ անում ես, որ մենք փրկվենք Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք քո ողորմության համար, որ այսօր էլ մեզ հետ խոսում ես Տեր իմ Աստված ես, ցույց տալով քո կյանքի օրինակը Տեր։ Շնորհակալ ենք քո օրհնության համար Տեր իմ Աստված ես, որ պահում ես մեզ։ Շնորհակալ ենք, որ կերակրում ես Տեր իմ Աստված ես եւ ամեն բան Տեր իմ Աստվածս տալիս ես, որ ապրենք այս երկրի վրա եւ ամեն հնարավորություն տալիս ես, որ ճանաչենք քեզ Տեր իմ Աստվածս։ Մենք մեղավոր ենք Տեր իմ Աստվածս, ընկնում ենք մեղ գործելով, քեզ ցավացնելով Տեր, ներիր դրա համար։ Խնդրում ենք Տեր իմ Աստվածս օգնես, որ մենք նմանվենք քեզ, ինչպես որ դու անցար այս փորձության ճանապարհը Աստված լինելով մարդացար եւ կարողացար Տեր իմ Աստվածս հաղթարել։ Օգնես, որ մենք էլ հաղթարենք Տեր իմ Աստվածս։ Օգնես, որ քո ձեռքից բռնած քայլենք Տեր, անցնենք այն ճանապարհով, որով որ դու ես անցել Տեր իմ Աստվածս։ Դու գիտես դժվարությունները Տեր իմ Աստվածս եւ մեզ օգնիր, որ մենք էլ դա հասկանանք Տեր իմ Աստվածս։ Օգնես Տերս, որ քո անվանը խայտարակություն չբերենք, այլ փառք ու պատիվ բերենք Տեր, որ մեզ տեսնողը քեզ տեսնի Տեր Հիսուս։ Քո անունից եմ խնդրում Տեր, որ ողորմես քո եկեղեցին պահես Տեր իմ Աստվածս, որովհետեւ քո եկեղեցու մեջ բազում տարբեր մարդիկ կան Տեր իմ Աստվածս։ Դու գիտես ամեն մեկի սիրտ ու միտքը, դու գիտես ամեն մեկի նյութականը, ֆիզիկականը, պետքերը, կարիքները Տեր իմ Աստվածս, հոգու վիճակը Տեր։ Հիսուս Քրիստոս անունով խնդրում ենք, որ հիվանդներին բժշկես, ընկածներին կանգնեցնես Տեր իմ Աստվածս եւ ամեն մեկին ինչ որ պետք է Տեր քո կամքիդ համաձայն օրհնես, որպեսզի կարողանան տեսնել քեզ, քո հրաշքը Տեր, թող քո լույսը նրանց վրա լինի Տեր։ Եվ նաեւ խնդրեմ աշխարհի մարդկանց համար Տեր, ովքեր դեռ քեզ չեն ճանաչում, ովքեր որ քեզ մերժում են Տեր, Անունից եմ խնդրում օգնես, որ նրանց էլ հնարավորություն լինի, նրանց աչքերն էլ բացվի տեսնեն քեզ, Տեր իմ Աստվածս, քո անունը ընդունեն իրենց կյանքի վրա Տեր իմ Աստվածս, որպեսզի նաև իրենց անունները գրեն քո կյանքի գրքի մեջ Տերս։ Հիսուսի անունով եմ խնդրում Տեր, որ օրհնես եւ ողորմես եւ օրհնես մնացած ժամանակը Տեր իմ Աստվածս, քո ընտանիքը Տեր իմ Աստվածս, որ տարբեր տեղերի մի աշխարհում Տեր դու օրհնես ամեն ծառայություն, ամեն առաջնորդի բերան լեզու դնես Տեր իմ Աստվածս, որ համայնքը կերակրվի քո խոսքիդ միջոցով Տեր իմ Աստվածս եւ փառավորվես Տեր իմ Աստվածս մեր ապրած կյանքով եւ օգնես, որ միշտ հավիտյանս քեզ փառավորենք, ինչեւ որ կմիանանք քեզ Տեր իմ Աստվածս։ Հիսուս Քրիստոս անունով ենք խնդրում։ Ամեն։